Ես կրկին հարցումներից հարցնեմ, ես այո, ընդդիմադիրների ձայնի հետ կապված Գյումրի 2-ից հարցնեմ, պարոն Եղոյան եւ պարոն Հովհաննիսյան, եթե ձեր հարցումներով վստահ եք, դուք մեծամասնություն եք կազմել, լավ, ով որ անցկացրել այս հարցում, արդեն իսկ հարցի մեջ գնաց, դա մեր հարցումը չի։ Չէ, ձեր հարցում չէ, ասում եմ, եթե դուք վստահ եք, որ այս տվյալներով դուք անցնում եք, եւ կոլեկտիվ ոնց էլ հաշվում ենք այդ թվերով, ընդդիմությունը Գյումրի 2 լինի, ինչ տարբերակ էլ լինի, այս հարցման տվյալներով մեծամասնություն չի ձեզ հետ համեմատած։ Այդ դեպքում վերջին շրջանում ինչու է իշխանությունը շատ քննադատում ընդդիմադիրների համախմբման կոալիցիայի հնարավոր կազմումը եւ ինչու Գյումրի 2-ը շատ անհանգստացնում է իշխանությանը։ Սա մի ենթահարց եւ հարցումներով էլի կրկին մի դիտարկում կար, մինչ այս թվերը հրապարակվելը մամուլում տեղեկություն կար, որ իշխանությունը սրբագրել է այս հարցման արդյունքները։ Այս սրա հետ կապված խնդրում եմ անդրադարձեք եւ այս հարցը պարոն Եղոյան անձամբ ձեզ եմ ուղղում, որովհետեւ հիսունյակում դուք եք, վերջին օրերին պարզ է դառնում, որ քաղաքացիական պայմանագրի հիսունյակից որոշ մարդիկ դուրս են մնացել, որովհետեւ այսպես ասած զեղծարարությամբ են զբաղվել, խախտել են քարոզչության կանոնները։ Հնարավոր է էլի լինեն նման մարդիկ եւ օրինակ եթե ձեզ վարչությունը կազմի, ասի ինչ հիմքով կամ ինչպես եք ձեր ձայները հավաքել, դուք ունեք արդարացում, ինչպես են ձեզ այդ ձայները տվել, որ հայտնվել եք 50-ում։ Վարչությունը ի տարբերություն լրագրողների չի շարժվում մեղավորության կանխավարկածով, այլ շարժվում է անմեղության կանխավարկածով եւ ոչ թե ուղղակի մարդկանց կանչում, ասում է եւ բացատրի, բացատրություն տուր, քեզ որտեղից այս ձայները, այլ ուղղակի ինչ որ ահազանգների դեպքում գնում է այդ ահազանգների քննության ճանապարհով։ Այստեղ գործում է ոչ թե մեղավորության կանխավարկած, այլ անմեղության կանխավարկած, այնպես որ այդպիսի իրավիճակ չի լինում, որ վարչությունը ուղղակի մարդկանց հարցնի, բերի, պահանջի հիմնավորել, թե որտեղից են իրենք ձայն հավաքել։ Սա մեկ։ Երկրորդը, ձեր ասածը IRA-ի հարցումներին վերաբերյալ, կարծում եմ, որ շատ վիրավորական է։ Դուք, տեսեք, դուք ինչքան էլ որ հասկացանք լրագրող եք, իշխանության ներկայացուցիչ չեք, բայց ամեն դեպքում, այսինքն ինչ եք ուզում ասել։ Մենք քանի կար ասում էին, մենք ազդել ենք Facebook-ի վրա, այսինքն 1.6 տրիլիոն դոլարանոց կապիտալով ընկերության աշխարհի ամենահարուստ մարդկանցից մեկի վրա իբր ազդել ենք, որ ընդդիմադիրների էջերը փակեն, որտեվ այնտեղ հայտնաբերել էին այսպես կոչված ոչ աուտենտիկ կոորդինացված պահվածք, այսինքն ֆեյքային պահվածք։ Հիմա էլ դա թողեցիք, ասում եք IRA-ի հարցումներ ենք, մենք ոնց կարող IRA-ի հարցումները սրբագրենք։ Այսինքն ոնց պետք է դա անենք։ Դուք դա ոնց եք պատկերացնում, որ IRA-ի ղեկավարությունը, բորդը, մյուսները, այդ հարցում իրականացնող մարդիկ, մենք ինչ ոնց դա պետք է անենք։ Դուք կարծում եք դա այդքան անազնիվ կազմակերպություն է, որ թույլ տա, որ որևէ մեկը իր հարցումները սրբագրի, կներեք, դա վիրավորական է, ընդ որում ասեմ, այս կազմակերպությունը շատ սերտ կապեր ունի Ամերիկայի Հանրապետական կուսակցության հետ, մեր շատ լավ գործընկերներն են իրենք, բայց մենք երբեք մեզ նույնիսկ չենք էլ կարող մտքի ծայրով թույլ տալ մտածել, որ կարող ենք իրենց հարցման արդյունքները սրբագրել։ Ամենավստահելի, ամենավստահելի, ի տարբերություն այ նորից էլի կասեմ, ընդդիմադիրների իրականացրած հարցումներից, ամենավստահելի 21 թվականին էլ կարող եք բացել նայել, անցած տարվա մայիս-հունիսն էլ կարող եք բացել նայել, պատերազմական իրավիճակներում հարցումները կարող եք բացել նայել, ամենավստահելի կազմակերպություններից մեկն է։ Այս իմաստով ես կոչ կանեմ ուղղակի չվիրավորել այդ մարդկանց։ Գյումրի 2-ի հետ կապված, կարծում եմ դա ոչ թե դա այդ բոլորը պիտի դրան դեմ լինեն, որովհետև ոչ թե այն իմաստով, որ տեսեք, տեսեք, կոալիցիա է ձևավորվում, այլ որովհետև Գյումրիում ինչ տեղի ունեցավ։ Գյումրիում տեղի ունեցավ մարդկանց քվեի գողություն։ Այդ ուժերը չէին հայտարարել, որ իրենք պատրաստվում են Վարդան Ղուկասյանին դարձնել Գյումրու քաղաքապետ։ Ճիշտ է։ Ճիշտ եմ, թե ճիշտ չեմ։ Առնվազն մեկը, որ հաստատ որ ես հիշում եմ, Մարտուն Գրիգորյանը ինքը նման բան ոչ միայն չէր հաստատել, այլև հերքել էր դա։ Այն երկուսն էլ ուղղակի չէին ասել։ Արդյունքում ի՞նչ ստացվեց։ Հիմա այդ մյուս երեք ուժերին ընտրողները ընտրել էին, որ Վարդան Ղուկասյանը դառնա Գյումրիի քաղաքապետ, դրա համար էին ընտրել։ ես չեմ կարծում, որ դրա համար էին ընտրել, եւ ես գիտեմ, որ դրա համար չէին ընտրել, գնացեք Գյումրիում իրենցից հարցրեք։ Հիմա մենք ինչ ենք ասում։ Մենք ասում ենք, ընկերներ ջան, եթե դուք ուզում եք ձեր այդ բանով, սցենարով այսպես կոչված, դիցուք Ռոբերտ Քոչարյանին դարձնել վարչապետ, նախ դա հայտարարեք, նախ դա հայտարարեք, որովհետև այն մյուսները վարչապետի թեկնածու չունեն էլ։ Մեկը որովհետև չի կարող լինել տեխնիկապես, մյուսը չի էլ ցանկանում լինել։ Հայտարարեք դա, հայտարարելուց հետո էլ արդեն կլինի այլ գնահատական, բայց իրենք դա չեն հայտարարում։ Եվ ասում են Գյումրի 2, դա վիրավորական է, կարծում եմ, մեր ընտրողների համար։ Ասել, որ տեղի կունենա Գյումրի 2, նշանակում է ասել, որ մենք եւս մեկ անգամ պիտի խաբենք Հայաստանի քաղաքացիներին։ Այդ նույնն է, բա դա անհանգստացնող չի, որ պիտի խաբեն։ Մենք ունենք վարչապետի թեկնածու, իսկ իրենք ունեն, իրենք ունեն վարչապետի թեկնածու։ Թող ասեն, մեկ հոգի պիտի լինի վարչապետ։ Չեն կարող երեքով լինել վարչապետ։ Մեկը պիտի լինի վարչապետ։ Թող ասեն անունը։ Վերջ։ Դե երեկ դաշնակցական պատգամավորը այդպես էլ հայտարարեց, որ Դե դա իր բառաց քիչ է, դա քիչ է բնականաբար, բայց Թող արդեն բոլորով ասեն։ Արդեն ըստ էության այդ հայտարարությունները քիչ թե շատ հնչում են, բայց ամփոփելով, հա, այս թեման առհասարակ, նախ մեր ներկուսակցական քարոզարշավի եւ ընթացքի վերաբերյալ, հիմա արդեն ընթանում է երկրորդ փուլը քարոզարշավի, երկրորդ հիսունյակի, եւ մեզ մոտ ուրեմն քարոզարշավի կանոնները չափազանց խիստ են եւ պարտադիր է դրանց պահպանումը, եւ հենց այդ կանոնների խախտման վերաբերյալ էլ վարչությունը կայացնում է որոշումներ, որովհետեւ մեզ մոտ ներքին կարգապահական հարցերը շատ խիստ են դրված։ Սա որպես ձեր հարցի պատասխան։ Իսկ էլի է գալով Գյումրի 2-ին, նաև ձեր մեկնաբանությունը, որ մենք քննադատում ենք ընդդիմության միավորումը, մենք ընդդիմության միավորումը չենք քննադատում։ Մենք ուղղակի մեր քաղաքացիներին շատ պարզ եւ ուղիղ մեկնաբանում եւ պարզեցնում ենք, թե ինչ է անում ընդդիմությունը եւ ինչ տեխնոլոգիաների եւ, ներողություն, ֆոկուսների միջոցով է փորձում կրկին գողանալ քվեն եւ վերավաճառել իրար միջև, խաբելով ըստ էության ժողովրդին եւ խեղաթյուրելով ընտրական գործընթացն առհասարակ։ Շնորհակալ եմ։ Մի բան էլ ավելացնեմ, որը մեծապես կկրկնեմ նախորդ ասածը, բայց մի քիչ այլ անկյունից։ Խորհրդարանական երկրում մեկ ընտրությամբ ընտրվում են երկու մարմին, եթե կարելի է այսպես ասել, եւ ազգային ժողով, եւ կառավարություն, ներառյալ վարչապետը։ Այսինքն, եթե շատ պարզեցնենք մեր խոսքը, խորհրդարանական ընտրությունները բացի խորհրդարանական ընտրություն լինելուց նաև վարչապետական ընտրություններ են։ Առաջվա նախագահական ընտրությունների նման, երբ ընտրվում էր պետության ղեկավար։ Ուղղակի հիմա պետության ղեկավարը ընտրվում է անուղղակիորեն, ուղիղ քվեով, բայց անուղղակիորեն խորհրդարանական ձայների միջոցով։ Եվ այնպես որ յուրաքանչյուր քաղաքացի իր քվեն որևէ ուժի տալուց առաջ պիտի ինքը իրեն հարց տա. ես այս ուժին ընտրելով ում եմ ընտրում վարչապետ։ Այ այս թուղթը, որ նետեցի, քվեատուփը, ըստ իս, ով այս թղթով պիտի դառնա Հայաստանի վարչապետը։ Այս հարցը եթե իրենք իրենց տան, կարծում եմ ամեն ինչ տեղը կընկնի։